Multigrup Concerne, Ավտոմոբիլային Ֆեդերացիան, Ավտոդրայվը և 4x4 օֆրոդակումբը կազմակերպում են աննախադեպ ավտոմրցաշավ Multiforce 2016. Հոկտեմբերի 2-ից Քաղաք Իջևան. Անանցանելի ճանապարհներ. Վտանգ. Վախ. Դրայվ. Ադրենալին. Էքստրեմալ իրավիճակներում հաղթանակի համար մրցասպարեզ դուրս կգան Հայաստանի, Վրաստանի, Ռուսաստանի, Թուրքիայի և Իրանի ներկայացուցիչները. Թեժ պայքար, որն առաջին անգամ Հայաստանի ավտոսպորտի պատմության մեջ Multigrup Concerne-ի հովանու ներքո ունի աննախադեպ մրցանակային ֆոնդ. Եվ այս ամենը լուսաբանելու է միայն Կենտրոն հեռուստաընկերության Ավտոդրայվ հաղորդաշարը։ Multiforce 2016, հոկտեմբերի 2, քաղաք Իջևան։